Այսօր մոտ 9 կիլոմետր առաջ եկանք, իսկ երեկ կռվեցանք 4 հեկտարի վրա, ճեղքեցինք իրենց շատ ուժեղ գիծ, շատ-շատ ուժեղ մարտեր գացին երեկ։ Ամենայն դեպս կրցանք ճեղքել եւ երեկ ալ մոտ 10 կիլոմետր առաջ եկանք։ Հիմա մեր նպատակը դեռ շատ ավելի առաջ երթալն է, բոլոր ուղղություններուն վրա տղաք առաջ գացած են, Աղտաբան, Նարեշտար, Լաչինի շրջանն ալ առաջ եկած են։ Ուրեմն հիմա գործը դեռ ընթացքի մեջ է եւ դեռ ճանապարհը շատ երկար է, շատ-շատ։ Մենք վերջապես հազարավոր տարվա բան, տարիներու նահանջեն հետո առիթ ունենք առաջ երթալու, մեր հայրենիքի տարբեր պատմական շրջաններ ետ վերամիացնելու։ Ուր որ գացած ենք, հայկական վանք կա, եկեղեցի կա, անշուշտ պատմական Հայաստան է։ Այն կամայական սահմաններ, որ գծեցին 1921 թվականին, ոչ մեկ կապ ունին իրականության հետ։ Եվ մենք պիտի վերահաստատենք իրականությունը մեր զենքերով, դժբախտաբար։ Լավ կլար, եթե ազերիները հասկանային, որ լավ, իրականությունը իրականությունն է, ընդունեին եւ ասեին լավ։